Հավանաբար սխալ վելես, աղջիկ ջան, երևի պիտի ուրիշ դուր թակեիր։ Չէ, մի փակեք դուրը դեմքիս, մանավանդ, որ այսքան տարի անց եկել եմ ճիշտ հասցեով։ Դու ո՞նց կարող էիր գալ ճիշտ հասցեով, եթե ես քեզ չեմ ճանաչում, ախր ո՞վ ես դու։ Ո՞նց ճանաչեք, եթե ծնվածս օրից մանկատանն եմ եղել։ Չէ, դու ինձ հիմա խելագարության կհասցնես։ Արդեն ասեցի, ձեր աղջիկը։ Բայց ինչ մանկատուն, ո՞վ ես դու, ես մանկատան աղջիկ չունեմ, հասկանում ես, չունեմ։ Կարող է ունեք ու չգիտեք, բայց ինձ հստակ ասել են, ուղարկել են ձեր հասցեով, ձեզ մոտ։ Ո՞վ, անուն է այդ մարդու, ո՞վ ա քեզ տվել իմ տան հասցեն։ Փոխանակգրկեիք, համբուրեիք, ընկնեիք ոտերս ներում հայցեիք, ինձ դժբախտացնելու, ինձ որ դարձնելու համար, համառորեն ձև եք տալիս իբր չեք ճանաչում, երբեք աղջիկ չեք ունեցել։ Լսի, աղջիկ ջան, ես իհարկե աղջիկ ունեմ, մոտավորապես քո տարիքի, բայց ես միշտ էլ իմացել եմ նրա մասին, իսկ դու ինքնակոչի մեկն ես, եկել ես ու ինձ շփոթմունքի մեջ ես գցում, ուզում ես ինձ մահվան դուրը հասցնես։ Ոչ, մահվան դրանը հասած դժվար դուք ինձ պետքակ, եկեք խոսանք, ինձ ներս հրավիրեք, վերջի վերջո ես ձեր միսուարուն եմ, չէ, ո՞նց եք հետս վարվում, չնայած եթե ժամանակին կարողացել եք ինձ մանկատուն գցել, պայմա դուր շպրտելն է ձեր համար դժվար չի լինի։ Կորի ստեղից, գնա ու մյուս անգամ չհամարձակվես ես դռանը մոտ գալ։ Չստացվեց, ստեղ էլ ինչ չընդունին։ Ես մի աղջիկ ունեմ, մի, Էլենա, Էլենա իմ միսուարյունը, հա, ուրիշ աղջիկ չի էլ կարող լինել, բայց նա հստակ անունը ստվեց։ Thank you.
Գալիս եմ, գալիս ախպերս։ Արած քո տունը մաքրելու հետացող չեմ, արխային եղի։ Արդեն ասացեք, ու ամեն ինչ շատ պարզ է։ Ես երևի շատ մեծ հույսեր չպետք է ունեն այդ ձեզ մոտ գալով։ Բայց դու ինձ չասացիր, թե ով է քեզ ուղարկել ինձ մոտ։ Դու ում խաղալիքն ես։ Ես խաղալիք չեմ։ Ոչ ոքի խաղալիքը չեմ, եթե չեք հավատում ու չեք ընդունում, որ ես եմ ձեր աղջիկը, ուրեմն մի էլ վիրավոր եք։ Բայց դու չես կարող իմ աղջիկը լինել։ Ուրեմն ի՞նչ է ձեր ուզածը, ի՞նչ եք եկել հետևիցս։ Իմ ուզածը, դու ես եկել իմ տուն ու դեռ հարցնում ես, թե ի՞նչ է իմ ուզածը։ Գոնե մի անգամ, գոնե մի անգամ մանկատան եղած կակ, գոնե մի անգամ պատկերացրած կակ, ի՞նչ կյանքով են մանկատան երեխեք ապրում, հն, ի՞նչ է ու որն է իրանց նպատակը, ի՞նչ ապագան ունեն։ Չէ, ես երբեք այդ ուղղությամբ չեմ մտածել, որովհետև ախր քեզ ոնց բացատրեմ, ես երեխա մանկատուն չեմ հանձնել։ Գիտեմ, որ դուք չեք հանձնել ինձ մանկատուն, բայց դուք եք իմ ծնողը, մորս ցանկությամբ Ալբերտ Սերոպիչ ինձ մանկատուն տարել։ Ո՞վ, ասացիր, ո՞վ, ինչ էր անունը։ Բաց թողեք։ Անունը կրկնի, մի անգամ էլ ասա անունը, որ ես համոզված լինեմ իմ լսածի մեջ։ Ինչ էր անունը։ Ալբերտ Սերոպիչ։ Նա է ինձ մանկատուն տարել, ու նա է ասել, որ դուք իմ ծնողն եք, ու նա է տվել ձեր հասցեն, ու նա ասել է, որ մայրս մահացել է, ու իմ հայրը խղճուկ գիտնակ, չու գիտնականը։ Արհամարում ես։ Ինչի ես կանչել։ Չեմ, որ մեղքերի թողություն տամ։ Երբ ինձ տանի դուշ շպրտեցիր, ես հղի էի։ Հասցրել ես սիրեկանից զավակ պարգևել։ Ես քո երեխային էի սպասում։ Ձեր ռեակցիայից հասկացա, որ դուք ճանաչում եք Ալբերտ Սերոպիչին։ Ես պարզվում է, շփոթմունքի մեջ եմ եղել, ում եմ հավատացել, ինչին եմ հավատացել։ Զարմացած եք երևում, Ալբերտ Սերոպիչը ձեր կյանքից ավելի երազ է կաթվում։ Դու որտեղից ես ճանաչում Ալբերտ Սերոպիչին։ Անձնական գործերումս ամեն ինչ ասվում է,
Ես այդ մեծ հույսերով դուրս եկա մանկատնից, մտածելով, որ նա է իմ հարազատը, բայց նա ցույց տվեց ձեր ուղին, ասելով, որ միայն մորս խնդրանքն է կատարել, մայրս ասել, որ ինձ մանկատուն հանձնի։ Սատում ես, անամոթաբար սատում ես փողոցային։ Երեխային ունենալով նույն օրնից նրանից ազատվեցի, հանձնելով մի ընտանիքի, ում երեխան նույս աշխարհ գալու ժամեր անց մահացել էր։ Դու վարաժես լուծում ինձնից։ Են պահին, հա, որքան էլ սիրտս ցավար, չէի ցանկանում քո երեխային, բայց հիմա գիտեմ, ժամերս հաշված են։ Ինչի ես էդ հրեշավոր պատմությունը պատմում, որ ես ձեռքերով ժամերդ ավելի կրճատեմ, հա? Որ գտնես երեխային։ Աստված ինքն էլ չգիտի, թե ինչի անում, քեզ նմանին երեխա է պարգևել։ Երեխայի տանումն էլ է նա, այն երեխայի անվամբ, ում անունն էլ են էինք ընկել։ Ծանր ծնդաբերություն էր եղել, մայր այլևս չէր կարող երեխա ունենալ, իսկ ամուսինը չէր ցանկանում կնոջը խելագարված տեսնել։ Չշարունակես, դու քո ողջ առողջ երեխային փոխել ես մահացած երեխայի հետ։ Գտիր երեխային, կնոջ անունը Անահիտ էր։ Ես ձեզ պետք չեմ, այո։ Երբ ես ծնվել։ 1991-ի հունիսի 5-ին։ Ճիշտ Էլենի տվյալն է։ Էլենա ով է։ Իսկ եթե այդ անբարոյական ինձ խաբելը, իսկ եթե ես հենց սկզբից էլ սխալ ուղու վրա եմ եղել, իսկ եթե Ալբերտ Սերոպիչն է խաբելը… Ալբերտ Սերոպիչը ճիշտ էր ձեր հաշվով, դուք շատ տարօրինակ մարդ եք թվում, կներեք անկեղծությանս համար, բայց ես չէի ուզի ձեր պես հայր ունենալ։ Իսկ եթե ես… Իսկ եթե պարզվի, որ… Էլենն ինձ հետ կապ չունի, որ ես այսքան տարի ինձ տանջել ու որդուս զոհել եմ անիմաստ տեղը, որ Նոյի ու Էլենի միջև ոչ մի ազգակցական կապ չկա… Ես քեզ ո՞նց գտնեմ… Ես ծխելու գոր։ Հոպը։ Ամուսնոցս տղայամ է կաղաչը ձախանայում, հետո լես մեզ գորոլ ավում։ Կլինի դու գորոն հանգիս թողես, դու ավելավ է կեզանից խոսամ։
Ասա, որ փոշմանել ես ու ոչ մի տեղ չես գնալու։ Ինչի աչքերս մեջ չես նայում։ Վախենում ես հասկանա, որ ստում ես։ Ոնց եմ ես ես անլվային ատում, ոնց որ իմ հաշվին ապրի։ Բայց հիմա ինչի, այն ժամանակ Գորին է իր խանդում, ինչն արդեն ծիծաղելի էր։ Հիմա էլ իր գոյության, ներկայության։ Լսի, կարաս ասես, ոնց կարամ սրան կուրսից դուրս հանեմ։ Լավ էլի Մերի, արդեն չափազանցությունների գիրքն են, կարաս խեղճ ու կրակը քեզ ինչ ա արել։ Էսա խեղճ ու կրակը, սրա ձեռը որ ճար եղավ, բոլորիս ունում կուտի, դու քեզ տես։ Ո՞ր։ Գնամ մեր Հեզիկ Նազիկին ողջունեմ։ Ո՞նց եք։ Լավ, լավ, շնորհակալություն, որ հետաքրքրվում եք։ Իմ հիշելով, Նոյ, դու իմ ու Գորի հարսանիքին չկայր, չէ։ Հա, ճիշտ ես հիշում, բայց վստահ եմ, որ մեծ կորուստ չեմ տվել։ Իհարկե տվել ես, Էլենը այդ օրը իր նոր երկրպագուի հետ էր, շատ կներես Էլեն, բայց ինչ-որ անհասկանալի երևույթ, տձև մի արարած։ Դու քեզ հայլու մեջ նայել ես, քեզնից տձև ես դեռ ոչ մի տեղ չեմ տեսել։ Ինչքան էլ Հայկոն ասի, որ ինձ չի ուզում տեսնել, որ ես իր համար գոյություն չունեմ, մեկա չեմ կարող նրան գլխից հանել, պետքա տեսնեմ նրան, պետքա համոզվեմ, որ լավ ա։ Լսի, անլվա երևույթ, այս լեզուդ երկարացնելու համար դու դեռ պատասխան ես տալու։ Կներես, ում, քեզ։ Հա, հենց ինձ, ինձ ու իմ ամուսնուն։ Ասեմ ավելին, վերցնում ես ամուսնուդ ու… Լավն է, պետք չի սրա մակարդակին իջնել։ Լսում ես, ու դեռ ան մակարդակն էլ ես եմ։ Մերի, այս անգամ էլ բախտդ բերեց։ Դե լավ, նա ոչ տրամադրություն դգեցի, ոչ է սրանամաններին, ոչ լսել ա պետ, ոչ ընդհանրապես ուշադրություն դարձնել, ոչ էլ նկատել։ Ես տենց էլ անում էջ, տեսար ինք ամենց սկսեց, ինչքան կարող եմ ես դիմանալ։ Ես գնում եմ, եկել եմ ասեմ, որ չգա կետերիցս։ Ինչի դաս չունեք։ Չէ, մի տեսակ ինձ լավ չեմ զգում, գրխացավ, սրտխառնոց, մի խոսքով ես տուն եմ գնում։ Սյուս, կարող ա մի բան կա։ Մերի, քո ուղեղը մենակ այդ ուղղությամբ ա աշխատում։ Չէ, ես հղի չեմ քո մտածածի պես։ Լավ, մի բորբոքվի, ինչ վատ բան ասեցի, որ… Սպասի, զանգեմ Գորին, ասեմ թող գա քեզ տուն տանեն։ Չէ, պետք չի, ես կգնամ, համել ուզում եմ մի քիչ զբոսնեմ, ու մենակ Մերի։ Հասկացա, հասկացա։ Լավ, ես գնամ, դու Գորին կասես, հա։ Նա Մարիցայի հայրն էր, հաստատ նա էր, ամենավերջին հիմարը նրանց տեսնելով դա կհաստատի, ինքն էլ իմ փոխարեն, որ Մարիցային տեսներ, մի անգամից կհավատար, իսկ սենց ինչ-որ շատ սարու ձորենքավ, մեկ հավատաց, մեկ չէ, ամեն դեպքում նա բնակությանս տեղը ճշտեց, եթե գա հետևիցս կարող եմ և ընդունել նրան, ճիշտ է, իմ երազած ընտանիքն ու տունը չէր, բայց անտեր անընտանիք փողոցներում թափառելուց հաստատ, որ լավ ա։ Ո՞վ է ստում, ո՞վ է ինձ ես լաբիրինթի մեջ գցել, ո՞վ էր ես աղջիկը, ինչի էր այդ սրիկան նրան ինձ մոտ ուղարկել։ Իսկ եթե իրականում հենց նա է աղջիկս, եթե ես այսքան տարի անիմաստ կորցրել եմ ու Էլենն ինձ հետ կապ չունի, եթե ես որդուցս զրկվեի անբարոյի սատի պատճառով, եթե այդ անբարոյականն ինձ մեռնելուց առաջ իր հերթական սատով էլ է կերակրել,
Ես հիմա կգժվեմ։ Ես հիմա կգժվեմ, ախր որն այս լաբիրինտից դուրս գալու ելքը։ Հանդիպելա պետք է ծրիկային, այս ամենի միակ վկան նայա, հանդիպելա պետք։ Ինչ լավ ես քնել։ Բարև, ես համար ուտելիք եմ բերել։ Ասաց ոչ քեզ էի սպասում, ոչ էլ բերած այդ ուտելիքը։ Անցած անգամ պարզ չարտայթվեցի։ Այնքան պարզ, որ միջև հիմա չեմ դուրս եկել այդ վիճակից։ Չէի ուզում հավատալ, որ ինձ հանել է սրտիցդ։ Հետո հավատացիր։ Ոչ, եթե նորից այստեղ եմ, ուրեմն դուրս եմ եկել ասացներիդ ազդեցությունից։ Մեծ աշխարհում նման մեկ է, կգաս, կգնաս, դե այնց իմ մոտ ոչ մի բան չի փոխվի։ Հայկո, ես կեզ սիրում եմ։ Ինչ, ասացներս, մենակ ծիծաղ են առաջացնում մոտըդ։ Ոնց տեսնում ես։ Դու ինչ չես խապի։ Իհարկե խոսքերի ցառնությունը ինձ խոցում է, բայց աչքերումդ անտարբերություն չեմ տեսնում։ Շատ ես խորանում։ Դատարկ հույսերով ապրելը շատ ցավոտ է ինձանից, քեզ խորհուրդ հրաժարվի դրանից։ Չեմ էլ պատրաստվում։ Գիտես, Հայկո, պապան ուզում է, որ ես ու Սյոպիկը բաժանվենք, ու մեր բաժանվելը օրերի խնդիր է։ Գիտես, ինձ քո միամտությունը մի պահ դուր էր գալի, իսկ հիմա արդեն ծիծաղալի է։ Չէ, Հայկո, հավատա, որ այս անգամ իրոք մենք կարող ենք միասին լինել, ու մենք դրան երկար ենք սպասել։ Սյուզի, հոգնել եմ, այս ամեն արդեն զանձրալի խաղ է իշխասնում։ Սյուզի, երկրորդ ժամից գնացել ատում։ Գնացել ա։ Իզոր ես իրան լսել, Մերի, պետի ինձ զանգեր, բարձրանայի գայտանը։ Առաջարկեցի գոր, չուզեց։ Որ իրա ուզել, չուզելով չի։ Այսա գալիս է։ Ուր, էլի այդ անրվային ես մոտենում։ Մերի։ Էլեն, տիկին Անահիտին իմ կողմից ջերմ կբարևես։ Հա, մեկ էլ ուզում էի ձեր տան նոր հասցեն իմանայի, որ ցանկության դեպքում գայ տեսնայի տիկին Անահիտին։ Բայց գիտես, մտածում եմ, որ հարսնացուտ կներես կինդ, կարող ավատ ընկալի։ Մերի, նորից եմ հարսնում։ Ուր ասում ես։ Կներեք։ Որան դասից ժամն է սխալվել, համ էլ տեղը, ստե քո համար գորալու տեղ չի։ Ապե, քուրը դասից դուրս է եկել, գիտես։ Գիտեմ, արա, տուն է գնացել։ Դե որ տունը գնացի, զանգի տենակ տունն է, թե չէ։ Տունը չեմ զանգում, հնա կզանգեմ ձեռին։ Չէ, ապեր, տուն զանգի։ Որ զանգել եմ տուն, տունն է եղել, ձեռս էս չես տեսնի։ Հարց չկա, ապեր, զանգի տուն, եթե տունը եղավ, ուզում ես սպանի։ Սեշի տեղ եկել ես դեր։ Հա, Գորջան, տանն եմ, իսկ դու կուր եք, չեք գալիս։ Մամյա թերախոսը փոխանցի Սյուզին։ Բայց Սյուզին տանը չի։ Բա ուր է գնացել։ Իսկ ինչ պետք է գար։ Լավ, մամ, կզանգեմ։ Ապեր, տեսար, որ տանը չի։ Արա, տեսնում ես, արա, որ քուրը տելի վրես ֆռում է ընկեր։ Ստիոպե, ես չի, արա, սաղը դիզ գժի տեղ եք դրել։ Դա չգիտեմ, ինքը հենց հիմա ուրա։ Լ
Հավելում եմ հանգստացի բերանտել ավել պակաս մի շախտում։ Ստյոմ ջան, Սյուզին ասեց ուզում ա գնաս զբոսնելու, երևի դեռ զբոսնում ա, մի անհանգստացի։ Ֆե։ Դու քանի գխանես, հա՞։ Դու քանի գխանիր ես։ Ֆելո։ Ֆել կբացատրա։ Ինչ կբացատրես, ինչ կբացատրես։ Խոսա, ինչ կբացատրես։ Ֆելո, ինչ սրել ես, հա՞։ Մտել ես հեռախոս մեջ համանես իմացելու զանգերը զորող բրած, հա՞։ Դու ի՞նչ խոսա։ Ֆելո, քանի գրես։ Խոսա, ասա։ Ֆելո։ Խոսա։ Ֆելո, կբացատրեմ։ Ֆելո, խնդրում եմ։ Լավ, կսապկես, հետո որ կբացատրես, կսապկես։ Չեմ ուզում հավատալ, չի կարող պատահել, ես այսքան տարի չեմ կարող սխալված լինել, ախր չի կարելի այդպես վարվել մարդ արարածի հանդեպ, զանգեմ։ Չեմ ուզում իմանալ, չեմ ուզում հավատալ, չեմ ուզում լսել, բայց պետք է, եթե սա ճշմարտությունն է, այն էլ դառը, ես պիտի մինչև վերջ պարզեմ։ Լսում եմ։ Ես եմ ես լսում։ Երևի զանգել ես մերսի ասես, հա։ Չէ, Ալբերտ Սերոպիչը մեծահոգի է։ Լսիր, ոնց կարող ես ապացուցել, որ քո ուղարկած աղջիկը այդ ամբարոյի աղջիկն է։ Լսի, ճիշտ արտա այդվի, այդ ամբարոյականը չէր կարող օդից հղիանալ։ Հեվան քո աղջիկն է։ Ապացույց, ինձ ապացույցա պետք ու նաև հանդիպում քեզ հետ։ Ես հանդիպելու կարիք չունեմ, ես քեզ հեռախոսով կարող եմ պատասխանել, ուրեմն ուշադիր լսիր, ես եմ այդ երեխային տարել ու հանձնել մանկատուն, Ալբինայի մեծ ցանկությամբ, քանի որ նա չէր ուզում քո երեխային մեծացնել, իսկ մնացած հարցերը կարող ես մանկատանը ճշտել։ Չէ, չի կարող նման բան պատահել, չի կարող, հասկանում ես, նա ինձ ասել էր, որ երեխային հանձնել էր ինչ-որ մի ընտանիքի։ Լսիր, գուցե կատակը արել, լավ ինչևից է։ Ես չգիտեմ, թե Ալբինայի խելքին ինչ ա փչել, որ քեզ հետ տենց դաժան կատակը արել, այդ երեխային ես եմ տարել և հանձնել մանկատուն, իսկ մնացած հարցերը ճշտիր մանկատան հետ, ապրեք ու երջանկացեք միմյանց։ Հա, բայց ես… Չէ, պետք չի, ուզում ես ասել, որ երախտապարտ ես, ինձ ընկեր դասախոս, լավ ա, նորմալ ա։ Ալբերտ Սերոպիչը սիրում ա նվերներ ու լավություն անել։ Այլանդակ ծնունդ, դու նույնիսկ հողի տակ շարունակում ես քո կեղտոտ գործը, դու նույնիսկ հողին արժանի չէիր։ Էլենա, իսկ եթե Էլենի իսկապես իմ աղջիկը չի, իսկ եթե Էլենի իսկապես… Վերջում, դու արդեն մենակ կգնասում։
Չես բարձրանում, մաման ուրախ կլինի քեզ տեսնել։ Էլեն, մի ստի, քեզ ոչ սազում ա, ոչ էլ ստացվում ա քեզ մոտ, բացի դրանից տիկին անայ տեսպային երևի ամենաքիչ է, ինձ կուզեր տեսնել։ Չէ, տենց մի ասա, մաման շատ շնորհակալ ա քեզ։ Այ դրա համար էլ չեմ ուզում բարձրանում։ Ժուպտա, ես քեզ խնդրում եմ։ Նայ, քեզ հետ մի բան այն չի, խնդրում եմ ինձ ասա ինչ է հետդ կատարում։ Ուղղակի ուզում եմ, որ դու ժպտաս, ու միշտ ժպտաս։ Լավ, ժպտամ։ Խոսքես տալիս։ Դե, ինչ վաղը։ Ինչ վաղը։ Վաղը ես արդեն ստեղ չեմ էլ։ Չէ, պետք չի, ավելի լավ է գնամ։ Ուզված եմ, որ դու ստեղ ես, ու եթե քեզ ստեղ տենամ, երկուսով դիակ կլինեք։ Ուզենայի նորից քեզ տեսնեի Հայկուն։ Հանստո, էլի մենակ ու խմած։ Հանդ կարել է կլեպկի արեշիկ դնել։ Հալ ոնց խպում ես սատկել չկա կեզ։ Ապեր խպողը ստավը չի, այդ կան բան։ Հայն ուզում ես կրկին փորձենք։ Արդ ես կարող ա մոտըտ էլի ծանգություն առաջացավ, բայց չէ սպասի, լավանամ, դու էլ միատ լավ խմի, այդ ենց անենք, թե չէ սենց հետաքրքիր չի լինի։ Այլ սի կեզ ինչ կասեմ, եթե Ստյոպը ուզենը, որ դու մեռնես, դու կմեռնես։ Պրոստ Ստյոպը մի բան ա ուզում, որ դու Սյուզից հեռու մնաս։ Այդ գիտես, այդ Ստյոպին ասա, թո իրա պրոբլեմները ինքը իրանով լուծի, սրա նրա վրա չգցի։ Արա ես պրոբլեմ չունեմ, եղավ։ Չունես, ուրեմն գնա, եկար տեսար, լավ եմ, հանգստացար, դե ֆռա գնա։ Ա, տեսա, բայց մի հատ պայման կա, հետո նոր կգնա։ Լսում եմ։ Արորում ես տեղից դուրս ես գալի, ու չեքվում ես հանրապետությունից։ Վատ ես արեցցո։ Ուզում եմ ամեն լոպը նրա կողքին լինել։
Էվա Նավասարդյան։ Հազարին ավրինսում մեկ թիվ, նիսի հինք։ Հաստորեն ալբինը երեխային իր ազգանվան պահանցնել մանկատուն։ Նոյը պիտի իմանա, որ Էլենն իր քույրը չի, անպայման պիտի իմանա։ Լավը, որ տեսա նրան, ես կտանում նրա հայացքը ինձ հետ, քույր, նա իմ քույրն է։